ճակատագիրն է, սիրելիներս։ Մեր բախտն է, մեր ճակատագիրն է, մեր խաչն է։ Պայքարել հանուն արդարության, հանուն ազատության, հանուն արդար հայրենիքի համար։ Հայ ազգային կոնգրեսի միտինգը, հայ ազգային կոնգրեսի նախապես հայտարարված հանրահավաքը հայտարարում եմ բացված։ Եվ դա քվյարկողների ձայնն է։ Եթե դա բազմապատկում ես գործակցով, թե ինչքան մարդ կա Հայաստանում, ստացվում է, որ 2.5 միլիոն մարդ Հայաստանում կար, ռեալ, և նրանց 67-65% մոտավորապես քվյարկեց։ Դա նշանակում է, որ Հայաստանի բնակչության 100% քվյարկելու իրավունք ունեցողների մասնակցել է ընտրությանը։ Սա ամենամեծ աբսուրդն է, անհեթեթությունը, որը տեղի ունեցավ այս ընտրությունների ընթացքում։ Հայաստանում այդքան մարդ իրականում գոյություն չունի։ Մանավանդ, երբ բոլոր տեղամասերում 41 ընտրատարածքների մեր թիմը հաշվարկել էր բացակայների ցուցակները։ Եվ նվազագույնը 20, որտեղ լավ չէր հաշված, առավելագույնը 35% Հայաստանի բնակչության իրական թիվը պակաս է մարդահամարում հայտարարված թվից։ Այսինքն, մոտավորապես 30-35% այդ թվից պետք էր հանել, նոր հաշվարկներ անել։ Բայց ինչ է տեղի ունեցել։ Ես ձեզ հիմա կներկայացնեմ որոշ թվեր, և դուք նվազագույնը կզարմանաք։ 17-րդ ընտրատարածք, Արտաշատ, 17-15-ում մասնակցել է 89% մարդ, 17-25-ում 89% մարդ, ծուցակը բոլորը ներառած, այսինքն այն 30%-ը, որ Հայաստանում չէ, նա կա ծուցակում է, այդ ծուցակի 90%-ը մասնակցել է ընտրությունների, արդյունքում այսինք ստացվում է ավելի շատ մարդ է մասնակցել, քան մարդ կա։ 19-41, Արմավիր, 95%, այս գյուղում ոչ թե արտագաղթ է, ինչպես ապացուցում են բոլորը, ոչ թե բացականներ են, այդ դրանցից ավել երկնքից մարդ է թափել, քվյարկել են։ 27, Եղարքումիկ, 91%, 90%, 23, օկրուգներն եմ ասում, 89%, 95.5%, 90%, այս տարբեր տեղամասեր են, 97%, 98%, այս լկտիության ու անպատկառության շքերթը շարունակվում է, ամբողջ հանրապետության գյուղական շրջաններում մասնակցել է ժողովուրդ 1.200.000 մարդ, այն դեպքում և Երևանում մասնակցել է 400.000 մարդ, համեմատեք թվերը, ամբողջ այլանդակությունը արված է հիմնականում Երևանից դուրս, դա չի նշանակում, թե Երևան ոչինչ արած չէ, բայց Երևանից դուրս մասնակիցների թիվը կազմում է 1.200.000, և բնականաբար այդ թվերը պետք է ապահովեին այս տոկոսներով, շարունակում եմ, Կոտայք, 28-27, 91.2%, 28 ընտրատարածք, 87%, Տաշիր, 36-19, 100%, Աշոցք, 23-3, 95%, Սյունիք, 33-37, առաջին ընտրատարածքն եմ ասում, մյուսը տեղամասը, Սյունիք, 95%, Սյունիք, 89%, Սյունիք, ուրիշ տեղամաս, 89%, Սյունիք, 37-56, 95%, Սյունիք, 38-ը, 92%, 38-40, 93%, 38-65, 98%, ես անք մեծ տեղամասեր են, 2000-ից տեղամասեր, Վայք, 100%, Եվ վերջին ռեկորդը, ժողովուրդ, վերջին ռեկորդը, 15-26, Արագածոտն, սա Մարզպետի գյուղն է, Սահակյան Սարգիս, մասնակցություն, 102%, գյուղում, այս գյուղում ապրում են 84
ցուցակում ոչ թե ապրում են ժողովի ջան, ցուցակում կա 84 մարդ, քվեարկել են 86-ը, 102% մասնակցություն, չեղյալ հայտարարելու ընտրությունների արդյունքները։ Մենք որոշում ենք կայացրել դիմել սահմանադրական դատարան, հետևյալ 5-րդ. Մենք այս պահին իրավաբանորեն ձևակերպած տեքստը չունենք, ունենք որոշումը և 5-րդ. Ես ձեզ ներկայացնում եմ 5-րդ ոչ իրավաբանական ձևակերպումներով. Առաջին, Սերժ Սարգսյանի վարչապետի տարբեր պաշտոնյաների քաղաքացիական աշխատողների և համայնքապետերի, որոնք մասնակցել են քարոզին, քարոզի գործընթացին։ Սա հակասահմանադրական է և որպես առաջին կետ մենք այս կետը օգտագործելու ենք հակասահմանադրականությունը և չեղյալ լինելը հիմնավորելու համար։ Մի էլեմենտար բան ասեմ, ունեք տվյալներ, բազմաթիվ, որ գյուղապետերը ուղակի իրենց սենյակներում փող են բաժանել, մարդկանց ուղարկել են ընտրություններին։ Լիքը փաստեր ունեք։ Գյուղեր, որքան ուզեք։ Հաջորդը, ցուցակների ուղջացված լինելը։ Դուք գիտեք, մենք քանի անգամ միջազգային կառույցներով, սահմանադրական դատարան դիմելով, տարբեր ձևերով փորձում ենք ցուցակները ազատել Հայաստանում չբնակվող մարդկանցից։ Դա կազմում էր մեր հաշվարկներով 500-700 000։ Մենք չհասանք հաջողության, բայց հիմա կրկին այդ հիմքով մենք դիմում ենք սահմանադրական դատարան չեղյալ անելու ընտրությունների արդյունքները։ Հաջորդը, մենք գիտենք քանի անգամ դիմեցինք և դա նորմալ պրակտիկա է, արդյունքները հրապարակել ովքեր են մասնակցել ընտրություններին, այսինքն այն ցուցակները հրապարակել, որտեղ նշված է մասնակիցների անունազգանները, քանի որ սա ամբողջովին իրավական է, մարդու իրավունքների հետ որևէ աղերս չունի, և սա հաջորդ կետն է, որի հիման վրա մենք վիճարկելու ենք ընտրությունների արդյունքները սահմանադրական դատարան։ Հաջորդ ամենաակնառու դեպքը, որ գյուտ էր, սրանց համար չգիտեմ ինչ որ բան էր այս ընտրությունների համար և օգտագործեցին, դա թանաքների պատմություններ։ Մի կերպ միջազգային ճշմարտության արդյունքում հասանք այն բանի, որ կնիքներ լինեն մատյաններում, ներողություն անձնագրերում, և այդ կնիքներ 12 ժամվա ընթացքում չեզոքանան, ցնդեն, կորեն, բայց իրենք առաջին 3 ժամը, երբ քվեարկել է 25-30% հանրապետությունում, ամենաշատ ամենածանրաբեռնված քվեարկությունը եղել է առավոտվա 8-ից 9-ից 10-ը, այդ ժամանակ քվեարկել է որոշ տեղերում 30-35%-ը, սա կազմում է մի քանի 100 000, 400-450 000 մարդ, և այդ 400 000 մարդ, իսկ որոշ տեղերում 300 կամ 250 000 մարդը միջին ակցված հաշվարկով, հետո վերակվյարկելու հնարավորություն ունեցել այս օրենքով, այսինքն իրենց անձնագրերի կնիքները կորան, չեզոքացան, ոչ ինչացվեցին, և անվերահսկելի դարձավ այդ մարդկանց նկատման վերահսկողությունը, և հաջորդ նորից խախտումը, որ կենտրոնականը կատարեց, օգտագործեց թանաքներ, որոնք չկորան, որոնք մնացին անընդհատ, ոչ թե 12 ժամ, և իրենց ասած հիմքը, որ մարդիկ չպետք է իմանան դու քվեարկել ես թե չէ, այդ թանաքի ցնդելու իմաստը դա էր, իրենք իսկ իրենց հակասեցին և օգտագործեցին թանաք, որով ցանկացած քաղաքացի կարող իմանալ, մնացած մարդիկ քվեարկել են թե ոչ, այսինքն միայն թանաքի մասով 2 օրենքի կետ է խախտված, և սա հիմնական այն կետն է, որով մենք մտնում ենք սահմանադրական դատարան։ Չեմ մանրամասնում մնացածները, վստահված անձերի հետապնդումը, մարդկանց ծեծը, ահաբեկումը, ուղորդումը, բոլոր մնացած խախտումները, էլ չեմ ասում փողի բաժանելը, որի վերաբերյալ ունենք փաստեր, որոնք ամենամասսայականն էին, ամենածավալուն էին ընդհանրապես Հայաստանում անցկացած ընտրություններից, ամենաշատ փողը, ամենալկտի, ամենաանպատկառ, ամենաբաց ձևով արվել է այս ընտրությունների ժամանակ։ Երբեք չի եղել այդպիսի բան, երբեք։ Եվ, սիրելի ժողովուրդ, այս առումով սահմանադրական դատարանի վրա ճնշում գործադրելու դեռևս մենք որոշում չունենք, բայց վստահ եմ մեր հաջորդ քայլերը Լևոն Զուրաբյանի հիմա կասի որոշ բաներ։ Ես կարծում եմ, առայժմ սա իսկապես իմպրովիզիմ առաջարկն է, մենք պետք է սահմանադրական դատարանի վրա մեր քաղաքացիական ճնշումով ազդենք արդար վճիր կայացնելու, ընտրությունները չեղյալ հայտարելու համար, այստեղ իսկապես գործ ունենք։ Շնորհակալություն։